Մայթը ճանապարհին չոր բան կանդելը նորմալ է չէ չէ մի րոպե պապա ասա ուրիշ բան եմ ասում իմ էս էս մայթը ա եղել կանդել է չէ այդտեղով մարդիկ գնում գալիս էս ավելի ցեխոտ մայթը եղել կան ուրիշ բան եմ ասում պապա ասա ասում եմ կանդեցինք էս բայց կանդելուց առաջ մտածում ենք այդտեղ որ շատ լավ է շատ պոզիտիվ է շնարություն անելու ընթացքում մեր քաղաքացին որտեղով է քայլել քայլում հենց այդտեղով բայց այդտեղով ո՞նց է քայլում քաղաքացին չբենապատա ասենք կաբլուկով կանայք կան ասենք կաբլուկով կինը սրա մեջ ո՞նց է քայլել քաղաքային մայթի սոցիալական չեմ ասում բայց չեմ շատ մեծ է էլի կները դեռ ծավալի խնդիր չի դա չէ չէ քանդած փողոցների ծավալը 80% ուրիշ բան եմ ասում ժողովրդյան ուրիշ բան եմ ասում ես չեմ ասում ինչ է փողոցը քանդել սարքել ասում եմ ես փող մայթը որ քանդեցին մենք ճարտարապետ աշխատում դրա վրա ինժեներ աշխատում վերջը այդ ներողություն ներողություն մի րոպե որ քանդում ենք մտածում ենք քաղաքացին այն տան բնակիչ ես ինչա դպրոց է այո այս դպրոցի աշակերտը որտեղով է քայլելու գնա իր տուն դա մտածում ենք թե չենք մտածում ողքի պատճառը այդ հիմնականը ոչ թե մտածում բան մարդպես գիտեմ որ դա ասում եմ մտածվել է դրա մասին թե չի պարզ հարցը չունի պարզ այո չի մտածվել դրա մասին բայց ո՞վ է էս նախագծի պատասխանատուն ո՞վ է ինչի չի մտածում բայց ինչի չի մտածում մտածել են էս տարբերակով բայց էս տարբերակով դա ուրիշ տարբերակ հնարավոր չէ քաղաքային մայթի ճանաչումը Ժորգ Միրոպելի, հասկացանք։ Այդ դրա այդ համաձայն։ 50 տարի առաջ կերտայպես դպրոց ցեղտրոներ էր։ Դեմեր թորերս կերտարտես ցեղտրոներ։ Հա լավ, Ժորգ ջան, հասկացանք։ Տեսնում ենք պետք չի։ Դեմի ուրիշ փողոց սարքել են, քել են։ Սա է, ցա նայեք, իրականում մոդել են, ջերմանալասանեք, որպես բաժան։ Մի Ժորգ Միրոպե։ Իմ ասածը հետևյալն է։ Պարոն Վերմիշյան, ընդհանրապես ցանկացած տեղինա վերաբերվում։ Որ մի շինարարություն սկսում ենք։ Ասենք կապ չունի ինչ շինարարություն է, պետք է մտածենք ոչ միայն օրինակ այն օրը Երևանում էլ այդ շաբաթօրյակի օրը լրագրողների աչքի առաջ։ Ասենք մենք որ միտեղ շինարարություն ենք սկսում, դրա կանխավարկածն էտա որ վերջ շինարարություն ենք ծծե ինչ կուզենք կանենք, տենց չի։ Այդ շինարարություն իրականացնողը նախագծով պետք է միջավայրի մասին մտածի։ Հիմա շինարարությունը ենթադրենք մի տարի տևեց, այս մի տարի այս մարդուն ասում ենք գնա Գյումրից ուրիշ տեղ ապրի, մի տարուց հետ կգաս, այդ մի տարվա ընթացքում պարտավոր են նրա միջավայրը ապահովել։ Հիմա մեր բոլոր շինարարական հրապարակների 90%-ը աղբանոցա։ Հիմա բայց մենք նորմեր ունենք, չէ՞։ Պետք է հետևենք այդ նորմերին, թե չպետք է հետևենք։ Այսինքն բանի ենթադրենք, եկեք գնանք Եվրոպա ցանկացած տեղ։ Տենանք սենց վիճակ որտեղ կա։ Որ մայթը քանդեն եւ քաղաքացին քայլելու տեղ չունենա։ Այսինքն, հա, այսպես փակ չէ, նկատի ունեմ, բա դրա համար այնօրը պարոն Բալասանյանի հետ խոսում եմ, որ ասում եմ, չեղավ։ Դուք հետո արձակ դե չեղա ժողովը թողեք չեղա ի՞նչ եղել հիմի կարող աստեղ քուչի կռիվել սկսի մտածեք այ քեզ բան ես բան եմ սիրում այդ միամյատն իմ ներկայությամբ էսա բաներ եք բարոն բալասյան հարց է նա որ էսա նոր կուլտուրա պետք է լինի ամբողջ աշխարհում են մայթ քանդում են սարքում են եւ այլն բայց այդ ընթացքում քաղաքացու համար առնվազն դիսկոմֆորտները բերվում են նվազագույն մակարդակի եւ սա մեր քաղաքաշինական ստանդարտների խնդիր է որտեւ այս կուլտուրան չի եղել դրա պատասխանատուն միջև քաղաքական պատասխանատուները այդ ճարտարապետ կա այդ ճարտարապետին վճարել են այս աշխատանքի համար ծրագիր կա այդ ծրագիրը պետք է ամեն ինչ հաշվի առնել որովհետեւ հիմա մի ժամանակ բողոքում էին մարդիկ որ Գյումրիում չեն կառուցում հիմա բողոքում են որ կառուցում են նշանակում ինչ որ բան սխալ են կանում ուստեղ 40 կիլոմետր կառուցում Պարոն Բալասանյան ճիշտ հասկացեք այստեղ ոչ կռիվանելու ոչ մեղադրանքի թեմա հետագայի համար մենք մեզ հիմա ուրիշներն էլ են նայում ով է այս խնդիրը սա Գյումրի վաղ է այս խնդիրը Գորիսում առնելու Վանաձորում կամ այսօր էլ կա արդեն ասում եմ այսօր Հայաստանի շինարարական հրապարակների 90%-ը աղբանոցը սա մենք պետք է մեր շինարարական կուլտուրան բերենք նոր մակարդակի սրա մասին է խոսքը այստեղ ոչ քաղաքական բանավեճի խնդիրա ոչ վիճելու ոչ բանի ամեն ինչ ակնհայտ է